Հանաձորի դրամատիկական թատրոնի դահլիճում տեղի ունեցավ լոռու մարզիխորթի հերթական նիստը, որին ներկայ էր նաև Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարի տեղակալ Արթուր Խաչատրյանը։ Օրակարգի առաջին հարցը վերաբերում էր Հայաստանի Հանրապետության օրենսդրական և գերատեսչական իրավական ակտերի մասին մարզի տեղական ինքնակառավարման մարմիններին իրազեկելուն։ Այս մասով առաջին զեկույցն էլ պատկանում էր աշխատակազմի ղեկավարին։ 2016 թվականի մայիսի 25-ին ազգային ժողովի կողմից ընդունվել է Հայաստանի Հանրապետության նոր ընտրական օրենսգիրքը, որը ուժի մեջ է մտել սույն թվականի հունիսի 1-ից։ Հունական ընտրական հանձնաժողովը պարզաբանում է տվել, որ մինչև 2017 թվականի սեպտեմբերի 1-ը նշանակվող համայնքի ղեկավարի և ավականու անդամի ընտրությունները ներառյալ քվեարկությունը կազմակերպում և անցկացում են 2011 թվականի մայիսի 26-ի ընտրական օրենսգրքի կանոնակարգումներին համապատասխան։ Բացառությամբ համայնքի ղեկավարի և ավականու անդամների ընտրությունների ժամանակ ընտրելու և ընտրվելու իրավունքը սահմանող դրույթների, որոնք կարգավորվում են արդեն 2016 թվականի մայիսի 25-ի ընտրական օրենսգրքով սահմանված կանոնակարգի համապատասխան։ Հանձնարարական է եկել քննարկել ներկայացնել առաջարկությունները։ Տեղերից ոչ մեկ առաջարկություն չեն կանոն, օրենքը ուժը աստորդը չէ, սկսվում են դժգոհությունները։ Առավել այն, ինչը վերաբերում է տեղական ինքնակառավարմանը, ես ուղղակի ձեզ կեցնում եմ։ Դուք պարտավոր եք ցանկացած նախագծի ձեր առաջարկությունները ներկայացնել, ինչը որ շրջաբերականով ուղարկում եմ մեր կողմից։ Իսկ եթե շրջաբերականին չեք արձագանքել, ձեր առաջարկությունները չեք ներկայացրել, ուղղակի այդ օրենքից դժգոհելու իրավունք չունեք։ Հետո հերթը սեփական եկամուտների հավաքագրման գործընթացի զեկույցիններ։ Հրայ Պապոյանը համատականի սանդղակում նշում է, որ նախորդ տարվա համեմատ եկամուտները 5.9 միլիոն դրամով պակաս է հավաքագրվել։ Վերջին ամիսների վերլուծությամբ համայնքներում այդ ցուցանիշներն անկման միտում ունեն։ Մարզի միայն 28 համայնքում է կատարողականը կազմել 100% և բարձր, ինչը նախորդ տարի 37 համայնքում էր ապահովվել։ 80-ից 100% հավաքագրում ապահովել է 2015 թվականին 55 համայնք, 16-ին 43 համայնք, 60-ից 80% ապահովել է 16-ին 27 համայնք, 15-ին 14 համայնք և 40-ից 60% կատարողականներ ունեն 2016 թվականի նշված ժամանակահատվածում 9 համայնք, 2015-ի 6 համայնքի փոխարեն։ 40%-ից ցածր կատարողական 2016 թվականին առկա չէ համայնքներին։ Մարզի 9 համայնքների ընթացիկ տարվա սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշը կազմել է 60%-ի ցածր։ Դրանք են Կատնարկյուր, Հալավաշ, Սարչապետ, Պրիվորնոյ, Միխայելովկա, Պաղախյուր, Արծնի, Ապավեն, Սարատովկա։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարի տեղակալ Արթուր Խաչատրյանը սեփական եկամուտների հավաքագրման մասով ևս նկատառումներ ուներ։ Խաչատրյանի խոսքով դա նախ և առաջ համայնքի ղեկավարի պատասխանատվության հարցն է, այսպես ասած, այլ համայնքի հաշվին չապրելու խնդիրը, քանի որ համայնքում սեփական եկամուտների պատշաճ հավաքագրումն էլ առաջընթաց է բերում հենց համայնքների ներսում, ուղղելով տարբեր խնդիրների լուծմանը։ Համայնքներին տալիս ենք հնարավորինս մեծ ինքնավարություն, համեծացել ենք սեփական խնդիրներ, սեփական լիազորություններ, համար պետությունը կամավոր որոշ լիազորություններ պատվիրակում է համայնքներին։ Բայց պետք է հասկանանք, որ ինքնուրույնության հիմնական սյուներից մեկը նաև սեփական կապիտալն է, սեփական միջոցներն են։ Եթե մենք շարունակենք տեղական ինքնակառավարման համայնքները շարունակեն մեծապես 70%-ով իրենց հույսը դնել պետական դոտացիայի վրա, ապա խոսել ինքնուրույնության մասին, ավտոնոմիայի մասին բավականին տեսական մակարդակով պետք է կարողանանք ապահովել գոնե այն մակարդակը, որը մենք ունենք։ Հիմա, ինչպես նշվեց մեր գործընկերը, պետությունը իր ապարտականությունները կատարում է, համայնքներն են, որոնք զլանում են, որոշ թվով համայնքներ ունենք, որոնք չեն կատարում դա։ Պետք է մի քիչ լուրջ վերաբերվեն, գումարները, որոնք բյուջետավորված են, այդքան էլ մեծ չեն։ Այսինքն ստեղ նաև վարչարարության խնդիր ունենք և պլանավորման խնդիր ունենք։ Հիմա համայնքներից մեկը 757% կատարողական է ցույց տվել։ Գումարը մի բան չի, բայց այդ 757% ուղղակի ցույց է տալիս, որ լուրջ չեն վերաբերվում պլանավորմանը, ընդամենը դա ցույց տալիս։ Երևի գիտեք, որ վերջերս 170 միլիոնի չափով էլ դրացիչ պետությունը գումարը հատկացրել ճանապարհների շինարարության վրա, դպրոցների շինարարության վրա։ Այդ ամեն ինչ, այդ ընդհանուր խորապատկը և այս ուղղակի կխնդրեի ձեզ, որ մի քիչ ավելի լուրջ վերաբերվեմ, դեռ հասկանանք, որ այդ գումարն է, որը ընդհանուր բյուջե չի գնում, գումարը հավաքվում է, մնում է այս համայնքում։
90%-ը մարզի մակարդակով միգուցել այդքան վատ չի թվում, բայց ամեն դեպքում համակների մակարդակով լավ չի։ Հստացարում ենք ընդհանուր գումար ենք հավաքում, ինչ որ մի համակ իրա պահը չի տալիս։ Եթե իրա բաժինը չի տալիս, ուրեմն լուսի հաշվին է ապրում։ Որքանով է մարդկանց համար, այսինքն չգիտեմ, պատվի խնդիրը, ես հիմա չեմ անում, ուրիշի հաշվին եմ ապրում։ Նախարարի տեղակալը նաև պատասխանեց համայնքապետերի հարցերին, որոշներին տրվեցին պատասխաններ տեղում, որոշներն էլ կքննարկվեն կառավարությունում, իսկ հանրակարգի վերջին հարցը վերաբերում էր 2016 թվականի ամառային զորակոչի արդյունքներին, ինչն անցել է պատշաճ և կազմակերպված, առանց որևէ խնդրի։ Մարզպետը այս հարցում իր գոհունակությունը հայտնեց բոլոր կողմերին։ Ընտրանքը բոլոր համայնքի ղեկավարներին, շուտով սեպտեմբերի 1-ը գալիս է և ամեն տարի, ինչպես դուք սեպտեմբերի մակին մասնակցել եք գիտելիքի օր միջոցառմանը և անապահով ընտանիքներին օգնել եք գրենական պիտույքներով և այլ պարագաներով, խնդրանքս, որ անպայման այս տարի նույնպես անապահով ընտանիքներին ձեր ուշադրության կենտրոնում պահեք և այն ընտանիքները, որտեղ հատկապես բազմազավակ ընտանիքների, եթե նույնիսկ շոր կոշիկի խնդիր կա և այդ պատճառով հնարավոր է մեր երեխաները դպրոցից բացակա են, մենք միշտ այս թեմայով խոսել ենք, հիմա էլ խոսում ենք։ Ուղղակի ամոթ այն համայնքի ղեկավարին, որ այդ համայնքում դինամանալի խնդիր ունենք։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։